Նախորդին ԱՄՆ Պետքարտուղարի կողմից Սենատի արտաքին հարաբերությունների կոմիտեի հանձնաժողովի նախագահին ուղված նամակից պարզ դարձավ, որ առաջիկա հնարավոր փոփոխության ենթարկվի ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահի հաստիքը։ Ինչ արդյունքում հատուկ կոչումը կհեռացվի, հետագայում Մինսկի խմբի համանախագահի գործառույթները կկատարի Եվրոպական և Եվրասիական բյուրոյի փոխտնօրենի օգնականը։ Այս կապակցությամբ ԵԱԿ Մինսկի խմբի նախկին համանախագահ դեսպան Քերի Քավանոն արդեն իսկ իր մտահոգությունն է հայտնել։ Թե ինչպես կարող է անդրադառնալ այս փոփոխությունը Լեռնային Ղարաբաղի բանակցությունների վրա, այս մասին Factor TV-ի տաղավարում զրուցելու ենք Լեռնային Ղարաբաղի նախկին արտաքին գործերի նախարար Արման Մելիքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մելիքյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավեր ընդունելու համար։ Պարոն Մելիքյան, ինչպես եք գնահատում այս լուրը, որքանով է հավանական, որ այն կդառնա իրականություն, և առհասարակ ինչպես կարող է անդրադառնալ Լեռնային Ղարաբաղի բանակցությունների վրա։ Ճիշտն ասած, մի տեսակ ողբերգական հնչերանգներ են իհայտ գալիս այս փոփոխության հետ կապված, որը ողբերգություն չի կատարվի, և վերջո եղել է նախորդող փորձը։ Եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, ինչ որ մի ժամանակ Եվրասիայում էներգետիկ խնդիրներով հատուկ բանագնաց Ռիչարդ Մորնինգսթարը ևս ստանձնեց շատ կարճ ժամանակահատվածով ԵԱԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահի պաշտոնը որպես պաշտոնակատար, այնուհետև նշանակվեց Ադրբեջանում ԱՄՆ դեսպան։ Նրան հետո հաջորդեց պարոն Մեթյու Բրայզան, որը, եթե չեմ սխալվում, ևս եվրոպական և եվրասիական հարցերով պետդեպարտամենտի փոխտնօրենի օգնականն էր, նա ևս դարձավ Մինսկի խմբի համանախագահ, ապա ևս նշանակվեց Ադրբեջանում ԱՄՆ դեսպան, հրաժարական տվեց և սկսեց զբաղվել այլ խնդիրներով։ Որևէ բան այստեղ ես չեմ տեսնում, մենք պետք է հասկանանք հետևյալը։ Խնդիր կոչումները չեն, ունի նա դեսպանի կոչում, թե չունի, խնդիրն այն է, թե կոնկրետ պաշտոնյան ինչ իրական լիազորություններում։ Այս սրանից ելնելով պետք է որոշենք նաև, թե ինչ է անելու ապագա համանախագահ ամերիկյան, որը միևնույն է մնալու է համանախագահ, միևնույն է ներկայացնել է Միացյալ Նահանգները Մինսկի խմբում, միևնույն է իրավահավասար է լինելու մյուս համանախագահների հետ, և ավելին, ինչ որ առումով գուցե այս կարգի նշանակումը նաև ամերիկյան քաղաքականության համատեքստում խնդրի հակամարտության կարգավորման խնդրի հետ Միացյալ Նահանգների վարչակազմի գործելու ապագա մարտավարության հատուկ նշաններ չի պարունակում։ Այլ խնդիրը, որ եվրոպական և եվրասիական խնդիրների համատեքստում Արցախի հիմնախնդիր դիտարկելը միանգամայն բնական է, և եթե օրինակ Ռիչարդ Մորգենստարի ժամանակ նա հենց էներգետիկ նախագծերով էր զբաղված և այդ ընթացքում ներառվեց Մինսկի խմբի կազմում, ապա հիմա շատ ավելի ընդգրկուն, ավելի լայն համատեքստ է եվրոպական և եվրասիական ուղղությամբ Միացյալ Նահանգների քաղաքականության համատեքստն է, որտեղ մեր խնդիրը, հակամարտությունը որպես տարածաշրջան իրավիճակը կառավարելու գործիք միանգամայն իրատեսական կերպով պետք է դիտարկվի ամերիկյան կողմից։ Հաստիքի կրճատումը չի կարող որևէ կերպ նվազեցնել ամերիկյան ազդեցությունը Լեռնային Ղարաբաղի բանակցությունների կողմից։ Ես կարծում եմ, որ հենց նման պաշտոն ունեցող մարդու ներգրավումը գուցե ընդհակառակը շատ ավելի ճկուն և ներդաշնակ դարձնի ամերիկյան քաղաքականությունը մեր տարածաշրջանում, այն ներդաշնակեցնելով ողջ եվրասիական համայրցամաքում իրականացվող գործողություններին։ Այսինքն, ես կարծում եմ, օպերատիվ տեսանկյունից դա գուցե նաև ավելի նպատակահարմար կլինի, որովհետև ի վերջո ինչ էր, ասենք, կար հատուկ այդ դեսպանի հաստիքը, գրասենյակը, մարդիկ երկու ամիսը մեկ անգամ կամ երեք ամիսը մեկ անգամ այցելում էին տարածաշրջան, նախապատրաստում էին հանդիպումներ, այսինքն մեծ հաշվով դրանք տեխնիկական գործողություններ էին, որոնք իրավիճակի մոնիտորինգ էին ենթադրում։ Այսինքն այն մարդիկ, ովքեր այսօր զբաղվում են Մինսկի խմբի կազմում, հա, նախագահաների
պաշտոնում խնդրի կարգավորմամբ իրականում մոնիտորինգի խումբ է, որոնք փորձում են մերձեցնել կողմերի դիրքորոշումները, շատ որոշակի արդեն սահմանված հարցերի շրջանակի կամ օրակարգի ներքո, ինչը արդեն շատ երկար տարիներ չի հաջողվում մեծ հաշվով, կհաջողվի արդյոք առաջիկայում դժվար է ասել, դրա նախադրյալները ես չեմ տեսնում. Ամեն դեպքում ամերիկացի համանախագահի անձնական կարգավիճակի փոփոխությունը պաշտոնեական, թերևս այս համատեքստում միայն օգտակար կլինի գործին։ Այդ դեպքում նախկին համանախագահի մտահոգությունն ինչով է պայմանավորված։ Չեմ կարող ասել։ Թերևս նա գուցե ավելի նեղ է դիտարկում խնդիրը, գուցե իր ժամանակ համանախագահի պաշտոնում հանդես եկող դիվանագետը ավելի լայն գործունեության շրջանակներ ուներ, քան նրա հաջորդները։ Բայց ես կարծում եմ, որ այստեղ միանգամայն համարժեք կլինի, եթե ոչ ավելի ճկուն, ուղղակի Արցախի հիմնախնդիրը չի դիտարկվի որպես առանձին հարց, կդիտարկվի արդեն ընդհանուր ամերիկյան քաղաքականության համատեքստում, որը վարվում է Եվրոպայում և Եվրասիայում ընդհանուր։ Նախկին համանախագահ Հոգլանդը իր հեռանալուց առաջ բավականին սկանդալային զեկույցով հանդես եկավ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման կետերը, որը բավական երկար արդեն իսկ քննարկվում է մամուլում։ Ձեր կարծիքով այս կետերի մեսիջը ո՞րն էր։ Ես կարծում եմ, որ նախ եւ առաջ ամերիկյան կողմը փորձեց ընդգծել, որ սեպարատ համաձայնությունները չեն հանդուրժվի։ Այսինքն, օրինակ, եթե Ռուսաստանը Հայաստանի կամ Ադրբեջանի նախագահների հետ Մինսկի խմբի այդ շրջանակից դուրս փորձի սեպարատ համաձայնությունների գրել, ապա արևմտյան գործընկերները այդ համաձայնությունները չեն ընդունի և չեն ճանաչի ու թերևս դրանց կհակազդեն։ Այսինքն, հիմնական մեսիջը սա է։ Ամենայն դեպս ես դա այդպես եմ ընկալում։ Այլ խնդիր է, որ մադրիդյան սկզբունքների շրջանակներում առհասարակ խաղաղ կարգավորման հեռանկարը բացակայում էր և կբացակայի նաև ապագայում, այսինքն այս շրջանակում տևական խաղաղություն հաստատելը անհնարին է, ինչպես նաև անհնարին է այդ տևական խաղաղության հաստատումը այն պարագայում, եթե գործի դրվի Ռուսաստանի առաջարկած Կազանյան տարբերակը կամ ավելի թարմ տարբերակը, որը ես կոչում եմ տարածքներ ոչինչի դիմաց, որը առաջարկում է ռուս փորձագետների քաղաքական տարբեր դեմքերի կողմից և ոգևորությամբ ընկալվել է և այսպես տնկարվում է ադրբեջանցի պաշտոնյաների կողմից, խոսքը ինչի մասին է, ասում է հայկական կողմերը պետք է համաձայնեն տարածքներ հանձնել, որպեսզի դրա դիմաց Ադրբեջանը ապահովի ճակատային գծում ավելի խաղաղ իրավիճակ։ Ինչ խաղաղ իրավիճակ, ինչքան ժամանակով, այսինքն բացարձակ անիմաստ դատարկ խոսակցություն է, որի միակ նպատակն այն է, որպեսզի ևս մեկ անգամ շեշտվի, որ հայկական կողմերը պարտավոր են տարածքներ հանձնել և կհանձնեն դրանք։ Ձեր կարծիքով հիմա բանակցությունների սեղանի տարածքներ կարգավիճակի դիմաց այդ փաթեթն է։ Ես կարծում եմ, որ հիմա Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան ձևաչափում ակտիվորեն քննարկվում է տարածքներ ոչինչի դիմաց տարբերակ։ Այսինքն տարածքներ այն պարագայում, որ օրինակ ռուսները կարողանան իրենց զորախումբը բերել Արցախում տեղակայել, իսկ Ադրբեջանն էլ որևէ կերպ չի պարտավորվի Արցախի որևէ կարգավիճակ ճանաչել, բայց դրա դիմաց իշխոր տարածքներ կստանա, համենայն դեպս նախնական առաջին փուլում։ Ես կարծում եմ, որ հիմա այս է իրավիճակը, այդ իրավիճակը մեզ համար բացարձակապես անընդունելի է, ես նկատում եմ մեր ժողովրդի, մեր քաղաքացիների համար, իշխանության համար թերևս ընդունելի է, որտեղ իշխանությունը տարիների ընթացքում է իրավիճակը բերել հասցրել այս կետին, և իմ տպավորությունն այն է, որ այս իրավիճակից դուրս գալու ոչ միայն տեսլականը չունի, նաև չունի ցանկությունը և կամքը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Էդվարդ Նալմանդյանը, երբ արձագանքեց Հոգլանդի այսպես ասած զեկույցին, նա ասաց, որ վտանգավոր ոչինչ չկա, դուք ևս համակարծիք եք։ Ի տարբերություն պարոն Նալմանդյանի,
Ես որ կարծում եմ, որ կոնկրետ հենց Հոգլանդի ասացների մեջ որևէ վտանգավոր բան չի տեսնում, որտեղ մեծ հաշվով Հոգլանդը կրկնում է մադրիդյան սկզբունքների դրույթները։ Ես տեսնում եմ վտանգը հենց մադրիդյան սկզբունքների մեջ, անկախ նրանից դա Հոգլանդն է ասում, Էդվարդ Նալբանդյանն է ասում, Սերժ Սարգսյանը, թե չգիտեմ, պարոն Էրդողան։ Իմ համար տարբերություն չկա։ Մադրիդյան սկզբունքները խաղաղություն հաստատելու համար պարզապես հակացուցված են որպես կիրառական որևէ բան։ Այսինքն այդ տեսանկյունից պարոն Մաննալբանդյանը գուցե հանգիստ է, որովհետև իրենք արդեն համաձայնել են այդ դրույթների ժամանակին եւ շարունակում են պնդել, որ այդ դրույթները հայկական կողմերի համար ընդունելի են, ընդունելի է Արցախի տարածքի 2/3-ը հակառակորդին հանձնելու թեզը, ընդունելի է Հայաստանը ագրեսոր պետություն հռչակելու թեզը, դա իրենց մոտեցումն է։ Երեք Էդվարդ Նալբանդյանը կրկին անդրադարձել է Հոգլանդի զեկույցին եւ այս անգամ կարծես թե ինքն իրեն հակասել են մեջբերում, նա ասել է միգուցե գնալուց առաջ իրենից ինտերվյու են վերցրել եւ ինքը ինչ որ տարեր է ասել, միգուցե դա ոչ ամբողջովին է համապատասխանում նրան, ինչ որ եռանախագահներն են ասել։ Դուք արդյոք նախարարի խոսքերում հակասություն չեք տեսնում հենց նախկին ու մօրեր առաջ ասված իր խոսքերի հետ, եթե այն ժամանակ ոչինչ վտանգավոր ասված չէր եւ այն ամեններ, ինչ նախկինում էր ասված, ինչ փոխվեց մի քանի օրվա ընթացքում։ Դե հիմա տեսեք, քանի որ կա Կազանյան տարբերակը, քանի որ կա տարածքներ ոչինչի դիմաց տարբերակը, արդեն սա նշանակում է, որ պարոն Հոգլանդի ասած իսկապես ռուսական կողմի նպատակների ու ցանկությունների հետ չի համընկնում եւ այդ առումով պարոն Ալբանդյան թերեւս լավ գիտի ինչի մասն է խոսքը։ Իսկ իսկապես նա առարկայորեն ուրեմն գիտի, որ մադրիդյան սկզբունքները եւ այն մոտեցումները, որ այժմ Հայաստանի վրա են դրվում կամ փաթաթվում, իրար չեն համապատասխանում։ Բայց միևնույն ժամանակ տեսանել է, որ Հայաստանի իշխանությունները որևէ գործողություն չեն կատարում, որպեսզի այդ անհամապատասխանությունը վերացվի։ Թեև անգամ եթե վերացվի, մադրիդյան սկզբունքները որպես կարգավորման մեխանիզմ մեր համար ընդունելի չեն, ընդունելի չեն հակամարտության կողմից եւ որևէ մեկի համար, որովհետեւ տեղական խաղաղության ապահովման նվազագույն պոտենցիալը չեն պարունակում։ Նրանք պատերազմի վերսկսման պոտենցիալ են պարունակում, տարածաշրջանում օտար ռազմական ներուժի ներկայության հրավեր են պարունակում, ուրիշ ոչինչ։ Արդարության վերականգնում չի լինի, միջազգային իրավունքի կիրառում չի լինի, որովհետև անգամ այն, ինչ խոսում էր պարոն Հոգլանդը, խոսելով օրինակ այն մասին, որ անկախության հռչակումից հետո ԼՂՀ-ի տարածքային հավելումները, որ տեղի են ունեցել, այդ տարածքները չպետք է բնակեցվեն։ Ինչի համար չպետք է բնակեցվեն, ով ասեց, որ չպետք է բնակեցվեն, հատկապես եթե օրինակ այնտեղ որոշ են բնակվել նույն Ադրբեջանի նախկին քաղաքացիները։ Ընդ որում գուցե կապ չունի դրան, հայեր կլինեն թե ոչ, բայց կլինեն այնպիսի ադրբեջանցիներ, որոնք ընդունեն օրինակ Արցախի ինքնիշխանություն այդ տարածքում, եւ վերջո Արցախից մոտ 25-30,000 ադրբեջանցի ժամանակին հեռացել, գուցե իրենք ուզենան վերադառնալ այնտեղ բնակվել։ Սամիկոմս, մյուս կողմից պարոն Հոգլանդը ճանաչելով որոր փախստականների իրավունքը իրենց նախկին բնակավայրերը վերադառնալու, որևէ կերպ չի ասում, թե ախր այդ մեր հայ փախստականների 500,000 մարդը ուր են վերադառնալու Բաքու, ինչպես է ՆԱՏՕ-ն այնտեղ պաշտպանելու այդ մարդկանց անվտանգությունը, թե Բաքվում օրինակ ինքնավար մի շրջան կհատկացնեն հատուկ հայ փախստականների համար, դրանք աբսուրդ բաներ են։ Դրանք աբսուրդ, անհիմն խոսակցություններ են, որոնք կրկնեմ, կարգավորման որևէ պոտենցիալ չեն պարունակում։ Ես կարծում եմ, որ համանախագահները բոլորը անխտիր շատ լավ հասկանում են դա։ Ես հասկանում եմ, որ համանախագահող երկրների իշխանությունները իհարկե պետք է Արցախյան հիմնախնդիրը հակամարտություն դիտարկեն որպես տարածաշրջանում սեփական շահերն առաջ մղելու գործի եւ գործեն այդ համատեքստում։ Նրանք դեռ իրավունք ունեն, բայց մենք իրավունք չունենք անտեսել սեփական շահերը, առավել եւս անգամ մենք չունենք այդ շահը ձևակերպված, քաղաքական ֆորմուլաները չկան այդ շահին։ Շնորհակալություն պարոն Մելիքյան։
Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Լեռնային Ղարաբաղի արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանի հետ։